Սրա վրա վստահեցնում եմ արկա են ոստիկանների կենսաբանական բազում հետքեր։ Այսօր հայտնի դարձավ, որ ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի վարչությունը նյութեր է պատրաստել ոստիկանությունում խոշտանգումների մասին բարձրաձայնած փաստաբան Ռոման Երիցյանի դեմ։ Մասնավորապես նշվում է, որ Երևանի մի բնակիչ հայտնել է, թե Ռոման Երիցյանն իրենից խարդախությամբ մեծ գումար է վերցրել եւ որ դա պարբերական բնույթ է ունեցել։ Այսօր ոստիկանությունից հաստատեցին տեղեկությունը, Ազատությանն ասացին, ստացված հաղորդումն ու ունեցած փաստաթղթերն արդեն քննչական կոմիտե են ուղարկել։ Փաստաբան Ռոման Երիցյանը մինչդեռ այս հայտարարությունները կեղծ է համարում եւ նշում, որ ներքին գործերի նախարարությունը քննչական կոմիտեի հետ համատեղ ջանքերով մեծ արշավ է սկսել իր դեմ։ Facebook-յան էջում հայտարարեց, թե իր դեմ այս գործը սարքում են ու սա կապված է այն բանի հետ, որ վերջին օրերին բարձրաձայնել է ոստիկանական խոշտանգումների մասին ու քննադատել քննչական կոմիտեի վարած նախաքննությունը։ Տիգրան Ուլուբաբյանի պաշտպանողական գործողությունները սկսելուց հետո իմ կողմից այդ արդիվ հրապարակումներ կատարելուց, հավաքներ կազմակերպելուց, քննչական կոմիտեի աշխատանքը քննադատելուց, այդ նախաքննության խտրականությունը բացահայտելուց հետո ներքին գործերի նախարարությունը զանգահարել է տարբեր անձանց, ովքեր քաղաքացիական գործարքների մեջ էին իմ հետ, փաստաբանական ծառայությունների մատուցման, պայմանագիր կարգնքված եւ այլն։ Սկսել է զանգահարել տարբեր անձանց, հրավիրել ներքին գործերի նախարարություն եւ իմ մասին արտահայտելով արատավորող տեղեկություններ ստիպել այդ անձանց ներկայացնել հաղորդում։ Ես պատրաստ եմ անգամ անուն առ անուն թվարկել այն բոլոր անձանց տվյալները, որոնց ներքին գործերի նախարարությունը հրավիրել է իմ մոտ եւ ստիպել իմ դեմ ներկայացնել հաղորդում։ Փառք Աստծո, այդ մարդիկ նշել են, որ իմ դեմ հաղորդում չեն ներկայացնում եւ չեն էլ ներկայացնելու։ Խոսքը վերաբերում է թվով 3 քաղաքացիների։ Սակայն քաղաքացիներից մեկը կին ում հետ ես ունեմ շատ լավ հարաբերություններ եւ այսօր էլ ունենալու եմ շատ լավ հարաբերություններ, մեր հարաբերությունները շարունակական են լինելու, ուղղակի այդ կնոջը մտցել են մոլորության մեջ եւ ինչ որ տվյալներ վերցրել այդ կնոջից, ինչի իման վրա էլ ձևականորեն նյութեր են հավաքագրել եւ չլսելով անգամ ինձ հաղորդում ներկայացրել քննչական կոմիտեն։ Փաստաբանը, որ զբաղվում է ոստիկանությունում խոշտանգումների ենթարկվելու մասին հայտարարած Տիգրան Ուլուբաբյանի պաշտպանությամբ ու վերջին օրերին բողոքի ակցիաներ էր կազմակերպում քննչական կոմիտեի դիմաց ի պաշտպանություն արցախցի երիտասարդի, նաև 2 օր առաջ էր իր Facebook-յան էջում գրել, թե ոստիկանությունն ակտիվորեն աշխատում է իր դեմ, ստիպելով տարբեր անձանց հաղորդում ներկայացնել։ Երիցյանն այսօր հայտարարեց, թե տեղեկություններ ունի, որ իրավապահները հրահանգ են ստացել ամեն գնով իրեն կալանավորելու մասին։ Ասեմ ավելին, հավաքագրել են անգամ իմ վերաբերյալ հետևյալ տվյալները, որ ինչ որ բարեկային ծառայողի կողմից իմ հաղորդական իրավունքի կասեցվել է, որից հետո ես 3 անգամ ավտոմեքենա եմ վարել, ինչի վերաբերյալ կազմվել է արձանագրություն։ Սա էլ է քրեական օրենսգրքով արգելված արարք։ Սակայն այդ հաշվի չեն առել են հանգամանքը, որ բարեկային ծառայողի կողմից իմ վերաբերյալ կազմած վարչական ակտը, մասնավորապես հաղորդական իրավունք կասեցնելու որոշումը, ես բողոքարկել եմ եւ այդ որոշումը կարճվել, եթե այդ որոշումը վերացվել է, անբավեր է ճանաչվել եւ բարույթը կարճվել, հետեւաբար դրանից հետո տրանսպորտային միջոց վարելու համար ես քրեական պատասխանատվության ենթարկել չեմ կարող։ Այսպիսի դիշովկա, այսպիսի ապուշ քայլեր են անում իմ նկատմամբ։ 3 ուշ երեկոյան նրա պաշտպանյալ Տիգրան Ուլուբաբյանը դուրս եկավ քննչական կոմիտեից ու հայտարարեց, որ ոստիկանները հերքել են իրենց մեղքը, թե օրեր առաջ բռնություն են գործադրել իր նկատմամբ։ Իրանք հերքում են, որտես բան ա եղել, որ ես որոց իրանք իշ չեն հայոյել, Դա սպասելի է, չէ՞, հավանաբար։ Դա նորմալ է։ Հիմա ես հետևում տենամ փաստաբանը ինչ ասում։ Իմանամ իմանելիքս։ Ուրիշ տենց ավելացնելու բան չունեմ։ 29-ամյա Տիգրան Ուլուբաբյանը, որ Արցախից բռնի տեղահանվելուց հետո Վանաձորում է բնակվում, Ազատությանը պատմել էր, որ իր բարեկամի տան վրա զենքի գործադրմամբ ավազակային հարձակում է տեղի ունեցել։ Հաջորդ օրը իրեն ոստիկանության Լոռու մարզային վարչություն են հրավիրել, բռնություն կիրառել ու ստիպել իր վրա վերցնել մեղքը, թե կապ է ունեցել ավազակային հարձակման հետ։ Տիգրանի այս հայտարարությունից հետո քննչական կոմիտեն քրեական վարույթ էր հարուցել խոշտանգման հոդվածով։ Ոստիկանությունն էլ ծառայողական քննություն է սկսել, բայց փաստաբանը Ռոման Երիցյանը հայտարարում էր, թե քննիչները բաց են թողել խոշտանգման դեպքը բացահայտելու հնարավորությունը։ Ոստիկանության Լոռու մարզային վարչությունում կան տեսախցիկներ, բայց դրանց արձանագրածը չի պահպանվում, քանի որ աշխատում են օնլայն ռեժիմով։ Ինչ պիտի արվեր, չի արվել, ապացույցները չեն պահպանվել, հայտարարել է փաստաբանը։ Դե քանի որ ոստիկանները ձերբակալված չեն, ես օբյեկտիվորեն ենթադրում եմ կամ հենց օբյեկտիվորեն ենթադրում եմ, որ այս ամենի պատճառը ոստիկաններին չձերբակալելն է եւ ոստիկաններն են հորդորել, որպեսզի ունենա այսպիսի եզրակացություն։